Եվ թիմի հարցակվողն է Տեմուր Ջիկյան, համար 77, ուրարտուի գլխավոր մարզիչն է Դմիտրի Գունկոն։ Վայ Գևորքյանը այսօր բավականին մեծ փոփոխություններ է կատարել, հենց դարպասապայի դիրքից սկսած կան անակնկալներ, մասնավորապես ստացավ առավելություն եւ այնուհետեւ կարողացավ գործը հասցնել հաղթանակի, հիմա գրողում են Ալաշկերտցիները եւ հարվածում են։ Ստացվում է, որ Խանցում հարված եւ փրկում է Այվազովը, որը կարող է պաշտպանական մեծ ծավալի աշխատ կատարել։ Ագդոն Մենեզես այստեղ հասավ գնդակին, Եդիգարյան հարված, Մելիխովն է վերցնում։ Ուրի Այվազովն էլ ուրարտուի նախկին ֆուտբոլիստ է։ Խանցում հարված եւ գոլ։ 1-0 բացված է հաշիվը, Սալու Դրամանեն է դառնում գոլի հեղինակ, ընդհանրապես առանց հասկանանք ինչու էր առանց հսկողության մնացել այս ֆուտբոլիստը։ Տեսեք, ոչ ոք չկար նրա կողքին։ Ուշացած այստեղ եկավ կարդ։ Չկար կանոնների խախտում ըստ մրցավարի եւ Ալաշկերտն է առաջ պոկվում, Ագդոն Մենեզես հասնում է գնդակին, Ֆատայ հարված եւ Էրիկ Փիլոյան։ Հիմա կարող է ստացվել եւ չի ավարտվել դեռ վտանգը, այդ ժամանակը Ալաշկերտին թույլ չտալ գրոհ ձեռնարկել, սա երևի թե կլինի վերջին գրոհ եւ ամենավտանգավորը, հարված Սոդիկ Ֆատայը շատ երկու։ Եվ ահա երկրորդ խաղակեսը մեկնարկում է, միանգամից ուրարտուն անցնում է գրոհի։ Փոխանցում Տուգանյան հրապարակ եւ բավականին վտանգավոր գրոհ է ստացվում արդյունքում, բայց այստեղ էլ շտապողականություն եղավ։ Եդիգարյան արդյոք չկա խաղից դուրս վիճակ, Ջոնել Դեսիրեն է առաջ շարժվում եւ ինչպիսի դիրքից է վրիպում Սոդիկ Ֆատայը, ասեն Անկյունեինը, Մարկարյան։ Փոխանցում Տուգանյան հրապարակ եւ նորից հարվածում է դա։ Վերջին տարբերակ է որպես դիտարկվելու։ Կրկին առաջը շարժվում Ալաշկերտը, Եդիգարյան։ Եդիգարյան փոխանցում եւ ով է եզրափակելու, Մելիխովն է հեռացնում, Ֆատայն է այստեղ, Ալվարո Վելեսն է գնդակով, ուրարտուի նորեկը արգենտինացի ֆուտբոլիստ, փոխանցում է Աղասարյանին եւ պետք է գրավել դարպասը, ինչը եւ տեղի ունենում 2-0 Գիծ։ Եթե վրիպես, ապա ուշադրություն, գոլը խփեց Նիկոլայ Պրուտնիկովը, համարտասինը, ուրարտու։ Ապա կվատներ, շատ լավ հնարավորություն տեսանք այստեղ կրկնապատկերում, որ անան մեսա փակ։ Եվ արդեն վերջին վարկյանները հանդիպման։ Վերջ, ավարտված է հանդիպումը, ուրարտուն շատ կարևոր հաղթանակ է տանում Ալաշկերտի նկատմամբ 2-0 հաշվով եւ ամրապնդվում 4-րդ հորիզոնականում, թեև այս թիմերի միջև պայքարը այդ 4-րդ տեղի համար դեռ շարունակվելու է։